ներկայաց ինչ ես վաճառում եւ հանուն ինչ ես վաճառում։ Հա, սկսենք այդ կարևոր հանգամանքից։ Այն ինչ որ իրենք իբր համարում են որպես լիբերալ քաղաքականություն, շատ ներողություն, սա լիբերալիստական քաղաքականություն է, որովհետեւ եթե դուք հանում եք վաճառքի, եզակի ձեռնարկություններ, հիմնարկներ, որոնք բժշկական կենտրոններ են, գիտական կենտրոններ են, դուք դիմիատլա հարց տաք, հետո ով որ գնեց պրոֆիլը պահելու է, ոնց է պահելու, գիտական մակարդակը ոնց է զարգացնելու, նրա նա ով որ գնելու է, նա շահույթ է հետապնդելու, ուրիշ ոչինչ չունի նա անելու այնտեղ, կամ կառավարության ընդունելությունների տունը, հա, տեսեք, եթե դուք չեք կարողան ոչինչ անել, ապա նրանք ընդամենը տալով վարձակալության ամեն օր ապահովում են համապատասխան շահույթ։ Ինչու՞ չի բավարարում դա մեր կառավարությանը։ Կամ այն բոլոր ինչ որ հիմա իրենք անել են, հարց տվել են ժողովրդին, կարելի է վաճառել, սա համաժողովրդական սեփականություն է, ժողովուրդ։ Սա իրենք չեն է կառուցել։ Հələ մյա թող իրենց սեփական որևէ մի բանից ավելի հարկ վերցնեն։ Այն ինչ որ իրենք ունեն, սա ամեն տարի իրենց համար ապահովում էր որոշակի գումար, հատկապես բժշկական հաստատությունները, որովհետև եթե դուք այնտեղ բաժնամաս ունեք, ես հատուկ վերցրել եմ ձեզ, էլ կարծում եմ, որ բոլորը դիմանաք, ես գնացուցակ է, հիվանդանոցի գնացուցակն է, մի հատ պարոն նախագահ կամ պարոն վարչապետը տեղյակ են ես գնացուցակից, գիտեն թե ժողովուրդը ոնց պիտի վճարի, սկսվում է 700 հազարից, 600 հազարից, 1,200,000 հազար եւ այլ հիմար։ Խոսում է պարոն նախագահ, 4 միլիոն պետք է դառնան 40 թվին։ Պետք է ապահովեք մարդկանց առողջությունը։ Դուք պետություն եք, որը պարտավոր է, դա իրենց պարտականությունն է։ Ես չգիտեմ ինչպես պետք է անեն իրենք։ Ես լինեի, ես գիտեմ ոնց կանեի։ Բայց եթե դուք վերցրել եք ձեզ վրա այդ պարտավորությունը, բարի եղեք, դա կատարեք։ Սա իրոք տանում են ժողովրդին սպանդի, որովհետև եթե անգամ այսպիսի ձեռնարկություններ, այսպիսի բժշկական կենտրոններ, որոնք եզակ են, նորից եմ կրկնում, վաճառվում են, ում է հետարքիր վաղը մյուս օրը Դիլիջանի առողջարական, ոնց է գրված, բանը, համապատասխան հաստատություն, ինչին է պետք նրան, նա թե ձևավորելու է կամ կազինոյի, կամ չգիտեմ մի ուրիշ մի առողջարանի, որտեղ որ իսկ սա մանկական է, չէ՞։ Եվ այսպիսի բաները, որ հիմա կատարվում է, ժողովրդը եւ հանրությունը, որ մնում է անտարբեր, վաղը մյուս օրը շատ լավ զգալու է իր մաշկի վրա։ Դրա համար ես ասում եմ, սա բացարձակ կապ չունի լիբերալ քաղաքականության հետ, շուկայական հարաբերությունների հետ կապ չունի։ Ոնց կարելի է մարզադաշտը տալ սեփականություն մեկ ուրիշին։ Դա անվտանգության հետ կապված խնդիր է։ Եթե 70,000 մարդ է հավաքվում այդ մարզադաշտում, այդ սեփականատերն էլ լավ չի կարողացել ապահովել նրա անվտանգությունը, ով է պատասխան տալու դրա համար, կամ որ պատասխան տալու է պետք տա։ Այսինքն հարցեր կան, որտեղ պետությունը իրավունք չունի ընդհանրապես ամեն ինչ օտարելու, ռազմավարական կարևոր նշանակության օբյեկտներ կան։ Ես հարցրել եմ գյուղնախարարին իրենց կողմից ներկայացված, ասում են, դե գիտեք ինչ, ոչ մի այսպես ասած արժեք չեն ներկայացնում, այդ որ ժամանակին ստեղծվել են, երևի ինչ-որ անհրաժեշտություն կար, չէ՞, բերյության ինչ-որ կայան է, չգիտեմ, որ դուք այդ ամբողջը վերացնում եք, ո՞վ է փոխարինելու դա։ Եվ այս խնդիրներն են, որ մեզ համար շատ կարևոր են, մեր տարբերությունը սոցիալ-դեմոկրատների եւ իրենց այս կառավարության գաղափարախոսության հենց դա է, շուկան պիտի կարգավորվող լինի, շուկան չի կարող ուղղակի բացարձակ ազատ լինել, այդպիսի բան չի լինում։ Դրա համար էլ մենք ասում ենք, սա ամենավտանգավոր ճանապարհն է, եւ վերջին է, որ այս հարցում հասկանալու լինի, ինչի են վաճառում։ Տեսեք, պետության բյուջեն դեֆիցիտը 150 միլիարդ դրամ է այս տարվա, պարոն վարչապետը խոստացել է 800 միլիոն դրամի ներդրում անել, տարվա կեսն է արդեն, հլա մի հատ փորձեք վերհիշել, ինչքան ներդրում է արված այսօր, կա միլիոններ գոնե, հիմա սրանք պետք է վաճառվեն, որ գոնե ինչ-որ չափով համարվի ներդրում, ուրեմն իրենց ապաշտոր քաղաքականության եւ իրենց գործնեության պատճառով նրանք ամբողջ ժողովրդին եւ ամբողջ պետությանը վնաս են հասցնում, որովհետեւ եթե դուք 150 միլիարդ դրամը գիտեք ոնց են փակելու, 71-ը ներքին այսպես կոչված ինչ-որ աղբյուրներից,
79-ն էլ պետք է ուրեմն դրսից բերեն։ Դրսինն էլ որտեղ վարկեր վերցնելն է։ Ուրիշ ձև չգիտեն այս մարդիկ։ Պարկեր ավելացնեն պետության վրա։ Այս է սրանց քաղաքականության արդյունքը։ Դրա համար ոնց ուզում են շուրգան այս կողմ, այն կողմ, որովհետև չեն կարողանում համակարգը փոխեն, որովհետև իրենց սեփականության վրա ձեռք բարձրացնել իրենց համար զապատլո է, այսպես ասած, իրենց լեզվով ասելով։ Դրա համար էլ անցել են էլի նորից ինչ որ մնացել է այս ժողովրդին։ Դրա համար ես գտնում եմ, որ չէ, հաշվարկին արել, որ այդ գույքը փչանում է, ասենք, տարիներ շարունակվան, այլ ճանապարհ։ Ախր գույքը ո՞նց է փչանում։ Այլ ճանապարհ չունի։ Հələ մի հատ անկալոգիայի ինստիտուտը, գործող հիմնարկ է, հիվանդանոց է։ Ես ձեզ գնացուցակը ցույց տվեցի։ Այստեղից ստանում են, թող 10% ստանան իրենք, բայց ամեն տարի են ստանալու, չէ՞։ Իսկ հիմա որ վաճառեցին, միանվագ մի հատ գումար են ստանալու, հետո Արաբկիրի մանկական այդ ձեռնարկությունը, այսինքն հիվանդանոցը, գործող է, չէ՞։ Տեսեք ինչ հերթեր են ընդդեմ։ Ուրեմն նշանակում է, որ իրենք անընդհատ շահույթ են ստանում։ Այդ մտածում եմ պետությունը վատ կառավարիչ է, տանք սեփականատիրոջ։ Վատ կառավարիչ է նաև, որ վատ պարողին գիտեք ինչա, չէ՞, խանգարում, իրենց էլ այդ խանգարում։ Ինչա նշանակում վատ մենեջերը։ Հարց եմ տալիս, եթե դուք կարողանում եք ձեր օբյեկտների համար լավ մենեջերներ գտնել, հոյին իրանք չեն կառավարում իրենց սեփականությունը։ Դե նույն ձևով մենեջեր գտեք, դրեք այս նույն օբյեկտների գլխին, թողեն մարդիկ նույն ձևով ձեզ աշխատացնեն։ Ինչ տարբերություն։ Նա պետք է աշխատավար ստանա իր հետարքիրը, մասնավորից ստանում, թե պետությունից։ Եթե լավ մենեջեր է, բերեք վարձեք նրան, ինքը ձեզ ապահովի այդ ամեն ինչը։ Սա յուղոտ պատառներ կան այստեղ, որոնց վրա արդեն որոշ մարդիկ երևի թաթերը դրել են։ Ընդունելությունների տունը հյուրանոցային կոմպլեքսում։ Ընդունելությունների տունը պատմական շինություն է միջալոց։ Ժողովրդի մոտ ընդունված է հարությունների տուն։ Չէ, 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 մատենադարանի մոտին, այո։ Բայց դա են դրել առաջին։ Ինչ է խոսում։ Կառավարության երկրորդ։ Այսինքն հարց է նրանում, որ նրանք հասկանալով, այդա գիտեք ոնց է, բոլոր դեսպանությունները ընդունելությունները ընդեղ են անում։ Բոլոր կարևոր պետական ինչ-որ միջոցառումները ընդեղ են արվում։ Բոլոր մասնավոր կարող են մարդիկ լինել, որը վարձ են, եւ այլն, եւ այլն, որը եւ բան չունես անելու այնտեղ։ Դրա համար ես ձեզ հարց եմ տալիս, ինչու պետք է նրանք բոլոր իրավունքներն ունենան, անեն այն ամենը, ինչ որ իրենց գլուխը բստրում է։